Մոտեցեք սիրելի ժողովուրդ։ Սիրելի սյունեցիներ, ողջունում եմ բոլորին, նախ խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր զոհերի հիշատակը և մեր հարգանքի տուրքը մատուցենք նրանց շիրիմներին։ Շնորհակալություն։ Սիրելի սյունեցիներ, սիրելի սիսյանցիներ, ինչպես տեղյակ եք, ողջ համացանցը ակտիվ տարածվում են կեղծ տեղեկատվություններ ժողովրդին շփոթության, պանիկայի մեջ գցելու համար։ Նախ առաջինը, քանի որ այդ հարցը ազգային անվտանգության խնդիր է դարձել այսօր, հորդորում ենք հետևել միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Հիմա ինչ է կատարվում մեր մարզում։ Այս պահին տեղի է ունենում սահմանազատման աշխատանքներ։ Հայաստանի Հանրապետության սահմանները, Սյունիքի սահմանները անձեռնմխելի են և ճանաչված են ՄԱԿ-ի բոլոր բանաձևերով։ Որևէ պետություն չի կարող բռնանալ մեր սահմաններին, ոտնձգություն կատարել մեր սահմանների ուղղությամբ և խախտել մեր պետության սահմանային իրավունքը, որը նշված է սահմանադրորեն։ Այս պահին ակտիվացել են Հայաստանի Հանրապետությունը թալանած, կեղեքած, մեր ժողովրդին հարստահարած, բոլոր աղխտի, բոլորը, ովքեր երկար տարիներ կեղծել են ընտրությունները, զբաղվել են ձայնավաճառությամբ, ձայնագնությամբ և ապօրինի հարստահարել են մեր ժողովրդին ու մեր պետությունը, այսօր փորձում են իշխանության գալ Արցախի գնով։ Ինչու եմ այդպես ասում։ Բոլորդ եք լսել բազմիցս, որ այս պատերազմում տեղի են ունեցել դավաճանական գործողություններ։ Վստահ եմ, համոզված եմ, այդ ամբողջը բացահայտվելու է։ Ես ինքս եղել եմ առաջնագծում, թե Սիսիանի և թե Արցախի Հանրապետության սահմաններում, մասնակցել եմ թեժ մարտերի, տեսել եմ ամեն ինչ իմ աչքերով և պատրաստ եմ ինձնից կախված ամեն ինչ անել, բարձրաձայնել, որը սպառնում է մեր ազգային անվտանգությանը և սահմաններին, իջիկ դարձնել և չեզոքացնել այդ սպառնալիքները։ Իրականում ճիշտ են ասում, տեղի է ունեցել դավաճանական գործողություններ։ Ես ինքս այդ մասին իրավական առումով իմ գործողությունները կատարեմ։ Նաև տեղի է ունեցել այլ գործողություններ։ Եկեք հիմա փաստենք այն, որ Սիսիանում զորահավաքը կատարվելու ընթացքում որևէ հարուստի երեխա չի մասնակցել այդ զորահավաքի։ Հիմա հարց բոլորիս, ինչու, ովքեր էին կազմակերպում զորահավաքը և ինչու հարուստի երեխաները չկային այդ զորահավաքում։ Այդ հարցերի պատասխանները
բոլորը պարտադիր պետք է ստանա մեր ժողովուրդը։ Սիրելի ժողովուրդ, հարցերը շատ են։ Այդ հարցերի պատասխանները պետք է ստանան օրենքի ուժով։ Եվ հիմա մարդիկ, ովքեր անմիջապես մասնակցություն են ունեցել այդ դավաճանական գործողություններին, խուճապահար պլանավորում են գործողություններ, որպեսզի գան իշխանության եւ իրենց դավաճանությունները չբացահայտվի։ Ամեն օր սպասեք ցանկացած խուճապ առաջացնող նոր կեղծ լուրերի։ Այդ լուրերը հիմնականում լինում են երեկոյան ժամին։ Գիշերը 12:00-ից հետո սաստկանում են մինչև ժամը 2:00։ Խնդրում եմ մի տրվեք նմանատիպ սադրած խուճապ առաջացնող լուրերի։ Սիրելի ժողովուրդ, ինչպես տեղյակ եք, օրեր առաջ Սիսիան համայնքի ղեկավարը եւ ավականու անդամներ, ոչ բոլորը բնականաբար, հայտարարություն էին տարածել, որ պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ կառավարության հրաժարականը։ Հարց ինչու։ Ոչինչ, Ժորժ ջան։ Ժորժ ջան։ Ժողովուրդ ջան, նախ 2018 թվականի տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո, ինչպես հասկացան, մեր վարչապետը բոլորին էր տվել հնարավորություն, որպեսզի բոլորը մեկ մարդու նման իօգուտ մեր պետության, իշահ մեր պետության, ծառայեն, աշխատեն եւ զարգացնեն մեր պետությունը հզորացնեն։ Սակայն տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Երևի հիշում եք գարնանը մեզ խոստանում էին սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին թեժաշուն։ Երևի հիշում եք բոլորը։ Տեսակ ինչպիսի թեժաշուն տեղի ունեցավ։ Այդ բոլորը հարցեր են, որոնք պետք է տրվեն պատասխաններ իրավական օրենքի շրջանակներում։ Իսկ դրա համար մեզ պետք է կայունություն, հզորացում եւ ամուր կանգնել մեր իշխանությունների կողքին։ Ասում են ոչինչ չի փոխվել։ Կարող ենք բոլորս մեր սիսիանցիներով փաստենք, թե որքան բան է փոխվել Սիսիանում։ Որքան աշխատանք է կատարվել մեր Սիսիանում ու ինչպիսի որակով։ Չթվարկեմ, բոլորս գիտեք։ Սկսած հիվանդանոցի խնդրից, որ արդեն փակվել է, վերջացրած ասֆալտապատում, այգիներ, լուսավորություններ, ինչու այդ ամբողջ աշխատանք չէ։ Կամ բոլորդ գիտեք, թե Զորամասում ինչպիսի փոփոխություններ են տեղի ունեցել։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ես ձեզանից մեկն եմ։ Իմ խոսքի, իմ ազատ խոսքի համար նախկինները որդեգրել են նախկին ձեռագիրը, փորձում են ինձ սպառնալ, ֆիզիկապես ոչնչացնելու եւ վնասելով։ Այդ մասին բնականաբար հաղորդում եմ ներկայացրել, ինչը կստանա իրավական գնահատականը։ Ուզում եմ տեղեկացնել, պարոնայք նախկիններ, 2007 թվականից եղել եմ ակտիվ քաղաքական դաշտում եւ ակտիվ մասնակցություն եմ ունեցել քաղաքական բոլոր գործողություններում։ Հանուն մեր պետության, մեր ժողովրդի, պայքարել եմ նախկին թալանչիների դեմ, կրել եմ
զրկանքներ գրեթե բոլոր պետական դռները փակ են եղել մեր առջև։ Իսկ հիմա փորձում եք նույն ձև, խնդիր չկա։ Փորձեք։ Սիրելի սիսյանցիներ, ունենք տեղեկություններ, որ Սյունիքի համայնքապետերը, ովքեր պահանջել են հայտարարությամբ վարչապետի հրաժարականը եւ կառավարության հրաժարականը, փորձում են խոչապահար հայտարարություններ տարածել, որ Սյունիքը հանձնվում է թշնամուն եւ ժողովրդին հանել փողոց։ Խնդրում եմ, կոչ եմ անում, ոչ մեկը չտրվեք նման սադրանքների, նման հարց գոյություն չունի։ Այս պահին խաղաղապահ զորքերը գտնվում են մեզ մոտ, մասնակցում են սահմանազատման աշխատանքներին, կան բնականաբար անորոշություններ եւ այդ անորոշությունները բանակցությունների փուլում է, բանակցում են եւ հերթականությամբ խնդիրները հարթելով գալիս են։ Ձեզանից պահանջվում է մեկ բան. յուրաքանչյուրս լինենք մեր տեղում, մեր աշխատանքում, չենթարկվենք որևէ սադրիչ հայտարարության, չտրվենք պանիկայի, խոճապի, նման բան գոյություն չունի։ Հիմա էլ հայտարարում են, թե երեկվանից հարյուրավոր գերիներ ունենք հակառակորդի մոտ։ Բնականաբար ունենք գերիներ, բայց քիչ առաջ տեղեկություն ստացա փաստով, որ մեր հատուկ ջոկատայինները Արցախի երկու գյուղերի մասին գիտեիք, ես քանի օր որ հայտարարություններ էր անում։ Հատուկ ջոկատայինները մեր տղաներին դուրս են բերել շրջափակումից, 100-ից ավել։ Հիմա, եթե ունեք խոսք ասելու, ովքեր ցանկանում են խոսք ասել, խնդրեմ մոտեցեք խոսափողին, առանց կաշկանդվելու, դուխով եւ ձեր խոսքի, ձեր սրտի խոսքը ասեք մեր ժողովրդի, մեր հանրությանը, մեր սյունեցիներին։ Սյունեցին ուժեղ է, Սյունեցին չի լքելու իր հողը, Սյունեցին պաշտպանում է իր սահմանները եւ որևէ մեկը թող չհամարձակվի Սյունեցու անունից հայտարարի խոճապահ հայտարարություններ անի։ Չի կարելի։ Խոսք ասող կա։ Բարև ժողովուրդ։ Մենք այսօր հավաքվել ենք պայքարելու Սյունիքի ազնվության, արդարության, մեկ էլ Փաշինյանի ազնվության, արդարության համար։ Առաջ, հա? Մոտիկ։ Ահա։ Էլի։ Կտնա։ Ժողովուրդ, մենք նոր մեկ րոպե լրությամբ հարգեցինք զինվորների հիշատակը, ես էլ եմ ասում, բայց ոչ մի րոպե, այլ հենց ասում եմ հարգենք ընդհանրապես զոհվածներին եւ հարգենք, որ հիմնել են պոստերը, բայց չգիտեն ինչ անեն, ոնց անեն, որ չծախեն իրենց, որովհետեւ հրապարակը լիքը ծախու մարդիկ, ծախված մարդիկ, ծախող մարդիկ, ամոթ իրաց, ես անցած անգամներ եմ ասել, ես ուզում եմ ասեմ, որ ես Սյունիքի բնակիչ եմ, ծնվել եմ Սյունիքում, ազնիվ, արդար ընտանիքում։ Ես ոնց կարող եմ անարդար բան անեմ։ Ուրեմն այն մարդիկ, ովքեր անարդար են, ինչին է անարդար են եղել, մենք չենք իմացել։ Հիմիկիս են եկել մեդան տեսնեն նրանց։ Ինձ պատվիներս միշտ ասել են, ազնիվ եղեք, արդար եղեք, ազնիվ եղեք, դե ազնիվ եք եղել, արդար եք եղել, մեր ազնիվներին արդարների սենց են անում, տեսնում եք ինչպես։ Թալաչիների համար ասա։ Հեսա կասեն, ես ասած անգամել եմ ասում, հրապարակում հավատված, անինքնասեր, անբարոյական մարդիկ, չեք համաչեմ, ինչ եք ուզում, դե քինայիք պատերազմ է, դե քինացեք, էլ իմ նեղված են մեր զինվորները, չեք քինեմ, խիեք մենակ հաչալով մանկյան, որովհետև որի կան 5000 դրամ են տալիս ձեզ, սուս
եք անում։ Ու ինչ անարդար բանի ասեք, որ չեք խոսում։ Ամոթ ես։ Եկես էլի եմ ասել ու էլի եմ ասել։ Եվ ասում եմ այ ժողովուրդ, այս Սերժին մեկ էլ ռուբոյին խի են կլխից չհանան շպրտեն։ Արմեն Սարգսյանը Որովհետև Արմեն Սարգսյանի մասին ասել եմ, սպասի։ Այդ խիտրած չհանեցին, որ սորեսոյնը չբերել ձեր երեխեքի կախին։ Ամեն անգամ դատ ինելուց առաջ ասում են հիվան դա կամ դատավորն է հիվան կամ իրաք չէ հիվան։ Սա կմեն ոնց որ մանվելը։ Ինչ արամ մանվելը։ Իսկ մեր սիսյանցին չնացել եմ անվելի թաղմանը, որ ներից տուշոն կապերի, ամոտ վիրան։ Հենց մեր նախագահի մասն եմ ասում։ Ամբողջ ամիսներով փրկորում արտասահմաններում կամ ատեսնում բեխաբարը։ Բայց ես պիտի լիջ ինչ ես ուզում։ Դե չեմ դեղարակ ես բորերը թվակտի։ Մի ատեղ ժողովրդի չոր մեղավոր։ Եվ ամոթ հետ դղյակի ապրողներին 5000 դրամով ծախվածներին, որ այս այսքան վաղտա հրապարակ ազատ չեթում։ Հրապարակը ինչ անի մեղավորա, որ անարտար մարդիկ է վրին մանտամ։ Եվ հետո մեկել ուզում եմ ասեմ, որ Սարուկյանի մասին եմ ասում։ Նա ճիշտ է, ժողովրդից թալանելա բաստվել այն չոր չափով ժողովրդին, իսկ հիմի էլ չմասնակցի հանդրահավաքին, գործից դուրս կմնա։ Այդ հին սերժական, ռոբոյական սիստեմն է, որ հիմի շարունակում է։ Որ ուզում ես կաշրի, տեղա։ Չէ, կնում եք։ Սիրելի ժողովուրդ, հիմա մենք ցանկանում ենք ստանալ մեր հարցի պատասխանը։ Ինչու են մեր անունից հայտարարել, եթե իհարկե մեր անունից են հայտարարել, բնականաբար պետք է ճշտենք, միգուցե իրենց անունից են հայտարարել, բայց համայնքի ղեկավարի պաշտոնը քաղաքական պաշտոն է, ընտրովի պաշտոն է, ժողովուրդ ցանկացած ընտրովի պաշտոն, դա քաղաքական պաշտոն է, նշանակովի պաշտոն չէ, բնականաբար բացառությամբ կառավարության, նախարարներ նույնպես քաղաքական պաշտոն է։ Հիմա, եթե հայտարարություն է արվում Սիսիան համայնքի ղեկավարի անունից, դա ինքնաբերաբար նշանակում է, որ Սիսիանի անունից, քանի որ Սիսիանի ղեկավարը պաշտոնապես համարվում է տվյալ անձը։ Հիմա մենք ուզում ենք ճշտենք, դա սիսյանցիների անունից է հայտարարել, թե իր անունից։ Հիմա բարձրանանք քաղաքապետարան, տեսնենք եթե տեղում է, եթե կարող է մեր հարցի պատասխանը տալ, մենք մեր հարցի պատասխանը ստանանք ու վերջացնենք այսքանով։ Հա, ուզում եք խոսալ։ Ինչ? Ոյշնի ներքև, երկու հակի մատուղակ Իրա ժողովուրդն է, մեր ընտրյալն է, փոքրուշտ է, ինչ է։ Քիմ եք քինը։ Փոքր ժողովուրդը պատասխանում է։ Մենք որևէ ապօրինի գործողություն չենք անում, ժողովուրդ։ Մենք պարզապես մենք չենք զլանա, մենք պարզապես քայլելով կառաջանանք են կողմ և կխնդրենք, որ իջնի ներքև, ու տա մեր հարցի պատասխանը։ Եկեք պարզապես քայլենք, մենք ոչ բռնություն ենք գործադրել, ոչ էլ ոչ մի բան։ Դուխով ժողովուրդ ջան, դուխով։
Ով խելացի ուզում են գլխատեն, վերացնեն, խալանցիները, ավազակները, սենց հրաներ երկիրը որ սենց դարան, 30 տարի խալանան բանակը սակման ծրով, տիկևիկ են անում վարապիների հետևից, տիկևիկ են անում, Ողջույն։ Դու մի հատ ասեմ։ Մի րոպե։ Ժողովուրդ ջան, մեզ հիմա ընդառաջ եկել է համայնքի ղեկավարի տեղակալը Վարդան Իվանյան։ Հիմա փոխանցեմ խոսափողը իրեն, թող իր կողմից Կասենք ուրա, էլի ասում եմ, էլի դեմ ասում։ Իրեն եք պահանջում։ Ուրա ասեմ, էլի ուրա։ Չեք ուտնում ասի։ Բոլորը լսեն։ Ես քեզ ասում չեք ուտնում եմ։ Մեկ Եթե լավ չասի, ոչ թող ասի։ Եղավ։ ոչ թող հլաստենանք ինչ ասում։ Միացրու ես, միացրու։ Միացրած է։ Մի րոպե, ժողով։ Աչեք հետ արտակուտից։ Մի րոպե ինքը խաղում է գնաց, է։ Մի րոպե է։ Կամաց։ Սենց է կազմակերպ։ Չէ, խնդրում եմ։ Ժողով ջան, Սիմոն, մի րոպե Լևոն ջան։ Ժողով ջան, Չէ դու պետք է ասես։ համայնքի ղեկավարը ոչ մի հարցի պատասխանից չի խուսափում, Ժողով ջան, մի րոպե լսենք իրար։ Համայնքի ղեկավարը թաղում է գնացել Երևան, դժվար դեպքի հետ կապված։ Վաղը կգա, Ժողովուրդ, մի րոպե լսենք իրար, դուք այդքան խոսում եք, մենք ձեզ լսում ենք։ Վաղը կգա համայնքի ավականների հետ միասին, ձեր բոլոր պատասխանների հայտարարությունը կտրվի։ Այսքանը կազմակերպչական մասով։ Ուրիշ խնդիր կա։ Ստեղ չի թաղում է գնացել մարդ, վաղը կգա Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանը։ Ոչ մեկի խոսքին չենք տրվում, խնդրում եմ, հանդուրժողականություն ցուցաբերենք, բոլորս էլ սիսյանցի ենք, բոլորս էլ ապրում ենք փոքրիկ համայնքում, պարզապես խնդրում եմ, միմյանց նկատմամբ լինենք հարգալից ու որևէ կոպիտ կամ վիրավորական խոսք միմյանց նկատմամբ չասենք, Ժողովուրդ ջան։ Տեսեք, հիմա մենք եկել ենք համայնքապետարան, համայնքի ղեկավարը տեղում չի, այս պահին մենք չենք կարողանալու ստանալ մեր հարցի պատասխանը։ Ինչպես։ Ուզում եք դուք բարձրացեք տեսեք։ Այսինքն դու մտածում ես, որ Ժողովուրդ ջան, եկեք իրար հանդեպ հարգանքը չկորցնենք։ Մենք այն համայնքը չենք եւ համայնքի ղեկավարը չի այն մարդը, որը կարող է խուսափի որևէ բնակչի հետ հանդիպումից, անկախ խնդրի բովանդակությունից։ Հազարավոր մարդիկ են եկել այս 3-4 տարիների ընթացքում, չի եղել մեկին, որ չընդունենք։ Եկեք տենց ոչ մի վատ բան չեմ ուզում ասեմ, եկեք տես բաներ չասենք, պահենք հարգանքը։ Մենք այս համայնքում շարունակում ենք ապրել, մեր առածած խնդիրները լուծել։ Եկեք տենց չխոսենք իրար հասցեին։ Փոխադարձ հարգանքով լծված լինենք ու այո, բոլոր խնդիրներն էլ լուծման ենթակա են։ Նորից եմ կրկնում, վաղը համայնքի ղեկավարը, համայնքի ավականների հետ միասին ձեր բոլոր հարցերի պատասխանները հայտարարությամբ հանդես կգա։ Տենց խնդիր չկա որևէ տեղում չի, տեղում է, եկեք տեսնանք։ Մենք այն համայնքը չենք, մենք այն ժողովուրդը չենք։ Եկեք տես բաներ չխոսանք։ Շնորհակալություն։ Ժողովուրդ, չվիրավորենք էլի իրար։ Մի բան է։ 10 ասա, հայրիկ, երբես եկե որ չենք լսել, հիմա ասա։ Արուստամյանի անունից ով է ասել այդ խոսքը։ Ժողովուրդ ջան, Պատասխան ասեմ։ հիմա մի հարց բոլորիս, որևէ անձ իրավունք ունի մեր անունից որևէ հայտարարություն անի։ Ուրեմն սպասում ենք համայնքապետարանի պաշտոնական պատասխանին։ Մենք չենք ընդունում այդ պահանջը եւ հորդորում ենք հայտարարություն անել, որ դա ժողովրդի անունից չի, այլ իր եւ այն մարդկանց, ովքեր արել են այդ հայտարարությունը եւ ստորագրել։
Հայտարարության հանդես ու գա, հարցեր կառաջանա, էլի բան կա։ Հաստատների քիչն ու գործնավար։ Ավելի հաստատ մի հատ իրաք քիչտես կփավորքը որոշես դուք կավակ։ Փավորքը որոշես դուք կհայտարարեք։ Ժողովուրդ ջան, Ժողովուրդ ջան, խնդրում եմ սադրանքների չտրվեք, որևէ պրովոկացիայի չտրվեք։ Տիկին ջան, խնդրում եմ մեզ մի խանգ առեք։ Տիկին ջան, խնդրում ենք ձեզ։ Սիրելի ժողովուրդ, հիմա մենք հայտարարել ենք, որ մենք հարց ենք փոխանցել բանավոր, հրապարակային։ Սպասում ենք մեր հարցի պատասխանին։ Որևէ մեկը սիսյանցիների անունից որևէ հայտարարություն անելու իրավունք չունի։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ էլի իրար հանդուրժող եղեք։ Տիկին Նատո։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ բոլորիդ, դուխներդ տեղը որևէ մեկի ուժին չենթարկվեք, դա կարվի պաշտոն է կամ կարգավիճակի որևէ ազդեցություն ձեր ազատ կամքը, ձեր կարծիքը արտահայտելու համար որևէ մեկը իրավունք չունի։ Կա նաև մտավախություն, որ Facebook-ում փորձեր է արվում մարդիկ, ովքեր որ ակտիվ են եւ աջակցում են վարչապետին, փորձում են ազդել, որպեսզի ակտիվ չլինեն։ Կոչ ենք անում, որևէ մեկը չվախենաք եւ դուխով եղեք։ Այսքանը շնորհակալություն ենք հայտնում բոլորիդ, սպասեք հետագա մեր հայտարարություններին։ Ասելիք կա։ Կան մարդիկ, ովքեր խոսք ունեն ասելու։ Լսեք, խոսք կա ասելու, ժողովուրդ։ Սիրելի սիսյանցիներ, արդեն երկրորդ հանրահավաքն է, որ մենք հավաքվում ենք։ Շատ-շատերը, ես վստահ եմ, որ ցանկացել են այսօր գալ, բայց եղանակի վատ լինելու պատճառով չեն կարողացել ներկայանալ այսօրվա հանրահավաքին։ Այսօրվա դժվարին իրավիճակում, կորոնավիրուսի համավարակի պայմաններում, պատերազմական իրավիճակում մեր կառավարությունը ձգտում է այնպես աշխատել գիշեր ու զոր, որ կարողանա ամեն ինչ շտկել եւ ժողովրդին մեծ վնաս չհասվի սրանից հետո։ Սակայն ընդդիմադիրները ռևանշիստական գործողություն են սկսել իրենց սեփական լրատվամիջոցներով, կեղծ հայտարարություններ անելով, իրենց Facebook-յան ֆեյքերով ժողովրդին կարողացել են այնպիսի հայտարարություններով սադրել, որ ընդամենը թող լինի 5000, թող լինի 10000 մարդ իրենց շուրջը հավաքված։ Այդ 5000-ով, 10000-ով հարց չի լուծվում, որովհետև Հայաստանի Հանրապետության մեծամասնությունը բնակչության այսօր էլ մեր վարչապետի կողքին են, վստահորեն եմ ասում։ Ալիևը եւ
Ալիևը եւ Էրդողանը սադրիչ հայտարարություններ են անում եւ կարողանում են այդ խամաճիկներին իրենց մատի շուրջը պտտելով ժողովրդին դարձնել իրենց խեղկատակները։ Այնտեղ հավաքված մարդկանց մի մասը կաշառված մարդիկ են, մի մասը դերասանություն են անում իրենց գումարի վճարման դիմաց, իսկ մի մասն էլ նախկին օլիգարխների ներկայացուցիչներն են։ Շատ հաճախ ինձ հարց էին տալիս, ասում էին, ինչպես եղավ, այդ որտեղից է ընկեր Փաշինյանը այդքան գումար բաժանում համավարակի հաղթահարման նպատակով, որտեղից այդքան գումար։ Ես հիմա հայտարարում եմ բոլորիդ, այդ գումարները միշտ շրջանառվել են, բայց լցվել են ընդամենը մի քանի օլիգարխի գրպան։ Հիմա այդ գրպանները դատարկվում են, շատերը դրա համար են պայքարում, որպեսզի նորից շարունակեն ժողովրդի գումարով հարստանալ։ Որտեղից այն դղյակները Հայաստանի Հանրապետության աշխատավարձի պայմաններում ով կարող է միլիարդավոր դոլարանոց դղյակներ կառուցել։ Այդ աղքատ պետության մեջ, եթե միշտ ասում էինք աղքատ, ոչ, աղքատ չի պետությունը։ Ժողովրդի մտածելակերպն է եղել աղքատ, որ 5000 դրամով վաճառվել են։ Ժողովրդի մտածելակերպն է եղել աղքատ, որ թույլ են տվել իրենց կողքին նման ոտնձգություններ անեն իրենց հետ։ Ամեն դեպքում այսօր նույն օլիգարխներն են ուզում գալ մեր կառավարության ներկայացուցիչներ դառնալ, նորից հարստահարել ժողովրդին։ Բոլորդ կանգնեք մեր կառավարության կողքին։ Փաշինյանը միակ մարդն է Հայաստանի Հանրապետությունում, պատասխանատու ձևով եմ հայտարարում, որ անկաշառ է, որ մարդասեր է, հումանիստ է եւ մտածում է ժողովրդի մասին։ Եկեք բոլորս լինենք Նիկոլ Փաշինյանի օգտին, կեցե Նիկոլ Փաշինյանը։ Չէ, հենց դու խոսա։ Հենց խոսա։ Սիրելի սիսյանցիներ, արգարժանցունեցիներ, իրոք Սյունիքը համարվել է Հայաստանի ողնաշարը։ Եվ այսօր փաստորեն համատեղ ներքին եւ արտաքին ուժերը ուզում են փշրեն այդ ողնաշարը։ Պատահական չէր, որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության առաջին օրվանից շրջանառության մեջ դրվեց, սկսեց հետևյալ միտքը, որ Փաշինյանը եկել է իշխանության, որպեսզի հողերը ծախի։ Նույն այդ մեկ ամիս է այդ միտինգավոր կոչվածները նույն շրջանառության մեջ են դրել հետևյալ խոսքը, որ Սյունիքը վաճառված է, Սյունիքի համար չարժե պայքարել, որովհետև դրանք ունեն մեկ նպատակ, իշխանափոխությունից հետո վաճառում են Սյունիքը մեղքը գցելով պարոն Փաշինյանի վրա։ Իմ հորդորը, մեր սյունեցիների, սիսյանցիների հորդորն է Նիկոլ Փաշինյանին, հանկարծ հրաժարական չտաս։ Նիկոլ չհրաժարվես, դրանք չեն ներելու քեզ, դու քո թավիշով հասրեցիր այսօրին մարդասիրական թավիշով, դրանց մեջ մարկայնություն չկա, դրանք չեն ներելու քեզ, չեն ներելու քո են նույնիսկ են փոքր մի մատերեխուն չեն ներելու, ինչպես շատ տականքներ լեզուսել չի ֆռռում, ասեմ Զարուհի Փոստանջյանի պես տականքը, որ արդեն հասել է դուտ մի մատերեխունը հասել արդեն վայրահաճմա ու նմաններին մենք հանդուրժել ենք երկար տարիներ ժողովուրդ ջան, մեր համար պատգամավոր աղեն։ Սյունեցին կանգուն է, Սյունեցին միշտ էլ հաստատ է, այսօր սահմանները մոտիկացել է շատ մեզ ժողովուրդ ջան։ Իմ հորդորս է մարզպետին նորանշանակ, այդ համայնքապետերին հայտարարություն անելու փոխարեն, այսօր թող մտածեն սահմանների համար,
ամենաբարձր դիրքերը մեր իշխանասարն է, ուխտասարը եւ ծրուկան լեռը։ Եթե մենք կարողանում ենք այդ 3500 մետր բարձրության վրա գտնվող այդ 3 գագաթներից գոնե երկուսը մեզանով անել, այդ ստահակները, որոնք որ իրենց միտինգներով ժողովրդի իշխանության ուշադրությունը շեղում են, դա էլ է նպատակային, որպեսզի թուրքը տեղավորի այդ բարձր գագաթներով ժողովուրդ։ Դա ես պատահական չեմ ասում, մատերիալանքով մի նայեք, ինչպես եւ 90-ական թվականներին ես Նախճիվանի հատվածում մենք կորցրեցինք այդ բարձր գագաթները։ Գերակայություն ընդամենը 2 գագաթում ունենք։ Մնացած 10 գագաթներում գերակայություն իրանց է։ Ասված ոչ անիտ վերոհիշալ այդ Ադրբեջանի հետ սահմանի, ելի եմ կրկնում Ուխտասար, Իշխանասար, Ծովուկան լեռի 3560 մետրանոց դիրքերը, եթե մենք չեն կարողանում վերցնել ժողովուրդ, մեր վիճակը իրոք լինում է ուրասական, ճիշտ հասական, լինում է ուրասական։ Հալավոր մեքենաներով իրենց ինժեներական աշխատանքներն են տանում, բլինդաժային խրամատային գործողություններ են կատարում, պահանա, ասված ոչ անի, եթե ձուն եկա, մենք ընդեղ աշխատանքներ չեն կարողանալու կատարենք։ Մենք մի խումբ համակիրներով որոշել ենք, մեր միջոցներով գոնե ճանապարհ հարթենք, բարձրանանք Ծղուկ լեռ, ամենաբարձր լեռն է 3563 մետրի վրա, որը կարողանանք այդտեղ բլինդաժային եւ խրամատային աշխատանքներ կատարել։ Ժողովուրդ ջան, շունեցին, այսօր կանգուն է, շունեցին հաստատակամ է իր հողի վրա, Դավիթ Բեկյան ոչին, Նժդեհյան ոչին, Դավիթ Բեկյան ուխտը, Նժդեհյան ուխտը ժողովրդին միշտել արժանապատորեն մեր ծնողների, մեր պատերի միջոցով փոխանցվել է մեզ եւ մենք պարտավոր ենք այդ ուխտը եւ այդ ոչին հաջորդենք մեր սերունդներին։ Տին բնացեք ժողովուրդ ջան, մենք ենք Տերը մեր երկրի, մեր երկրամասի կարողանալու ենք իրար, մեր շոշտի տված կարողանանք մեր անառիկ Շունիքը իրոք դարձնել անառիկ ամրոց, այդ ամենակ Հայաստանի փրկությունն է, լավ եղեք։ Ժողովուրդ ջան, պայմանավորվեցինք, որոշեցինք մեր հետագա գործողությունների մասին կհայտարարենք Facebook-յան էջով, խնդրում ենք ուշադիր եղեք էջի նկատմամբ եւ ձեր էջերում նույնպես հայտարարությունը տարածեք, որպեսզի բոլորը իմանան մեր գործողությունների, մեր միջոցառումների, մեր հայտարարությունների վերաբերյալ։ Հիմա այսքանով այսօրվա մեր հավաքը արձանագրում ենք կայացած, սպասում ենք հրապարակային հայտարարության, որ որևէ մեկը սիսյանցիների անունից Հերքում ենք պահանջում, կոնկրետ հերքում ենք պահանջում։ Իհարկե, կամ թող ասեն, որ դա ժողովրդի անունից չի, իրենց անունից է, վերջ։ Մանդատի անունից։ Նիստ հրավիրի։ Հա, մանդատի անունից չի։ Քաղաքացի անունից է, անձի անունից է, այդպես ասում, հերքում պահանջում։ Վաղը կսպասենք մեր այդ հայտարարությանը, եթե վաղը մինչև աշխատանքային օրվա ավարտ որևէ հայտարարություն չլսենք, չիմանանք, մենք վաղը ուշ երեկոյան կհայտարարենք մեր հետագա գործողությունների վերաբերյալ։ Եթե առհամարեն անտեսեն մեր պահանջը, մենք ստիպված կկատարենք օրենքի շրջանակներում խաղաղ բնույթ կրող այլ գործողություններ։ Այսքանը շնորհակալություն բոլորիդ, դուխները տեղը չընկճվեք եւ կոչ ենք անում որևէ խուճապ տարածող տեղեկատվության չենթարկվեք եւ պանիկայի մեջ չընկնեք։ Շնորհակալ եմ բոլորին։ Լավ եղեք։